լսում են հարգելի 3-րդ կառավարական շենքում աշխատող իրենց գործունեությունը իրականացնող քաղցարայողներ եւ այլոք, հարգելի լրագրողներ եւ հարգելի սպիտակ խալաթավորներ, բուժ աշխատողներ, այսօր մենք նախաձեռնել ենք այս ակցիան, որը կոչվում է Սպիտակ խալաթներով ակցիա, նրա էությունը այն է, որպեսզի արտնացնենք սպիտակ խալաթավորներին, նրանք ավելի առավել եւս ուշադիր լինեն այն խնդիրների, այն ողբի, այն սպանդի նկատմամբ, որը այսօր կիրառվում է, մենք կատարվում է, մենք հումանիտար մասնագիտության մարդիկ ենք, սակայն տպավորությունը այնպիսին է, որ ուղղակի կատարում ենք մեր աշխատանքը, այսօր այդպես չի կարելի վերաբերվել, խնդրում եմ ուշադրություն դարձնել այս երեխաներին եւ բազմաթիվ այլ երեխաների եւ նաեւ զոհվածների, քաղաքացիական զոհերի, հասկացեք, մենք ողբի մեջ ենք եւ այստեղ բուժաշխատողի դերը շատ մեծ է, ես այժմ կընթերցեմ Սպիտակ խալաթ ակցիայի մասնակիցների կողմից ուղերձը, որից հետո արդեն հաջորդ քայլերը կիրականացնենք. Եվ այսպես, Սպիտակ խալաթով ակցիա, կոչ Հայաստանի Հանրապետության բոլոր բուժաշխատողներին, անտարբեր չլիներ Արցախում տիրող իրավիճակի, ազգային սպանդի, աղետի նկատմամբ եւ ցուցաբերել դիրքորոշում վարքագծով մասնագիտական գործունեությամբ, ստեղծել բուժաշխատողների գործունեության կամ արտահայտության միասնական հարթակ եւ համատեղ միջոցառումներ ձեռնարկել այս ողբերգական իրավիճակում Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցներին սատար կանգնելու համար։ Առողջապահության նախարարությանն եմ դիմում, լսեք ուշադիր, հարգելի պաշտոնավորներ, պաշտոնյաներ, որպես առողջապահական ոլորտի պետական քաղաքականություն մշակող եւ իրականացնող, այս ողբերգական վիճակում պարտավոր եք դուք գործեք արտակարգ իրավիճակի ռեժիմով։ Ունենք առաջարկ պահանջ կորնիձորում ծավալել Արցախից բռնի տեղահանված բուժօգնություն մատուցելու համար դաշտային ճամբարներ, որտեղ մասնագիտական օգնություն կցուցաբերեն հմուտ բուժաշխատողներ։ Պարզապես ներկայացուցիչ ունենալով խնդիր չեք լուծի, վիճակը առավել ողբերգական է, քան մեզ թվում է, մեր օգնության կարիքը շատ է։ Ստեղծել տարհանված վիրավորների, հիվանդների էլեկտրոնային տեղեկատվական շտեմարան, դուք միշտ ձեզ գովում եք, ներկայացնում եք, որ դուք էլեկտրոնային առողջապահություն ունեք, բարի եղեք մարդկանց, այնպես արեք, որ տեղեկատվությունը լինի ամփոփ, չգնան այս կողմ, այն կողմ, այդ վիճակում են այս պահին, մեզ բազմաթիվ մարդիկ են դիմում, ստեղ թեժ գիծ ծառայությունը հզորացնել եւ բուժօգնություն ստացողների վերաբերյալ հարազատներին տալ պատշաճ տեղեկատվություն, գնահատել Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցների բուժօգնության հետ կապված առողջապահական բեռը եւ կազմակերպել քրոնիկական հիվանդություն ունեցող անձանց թեր սնուցումով տառապող երեխաների շարունակական բուժօգնությունը։ Եկեք չմոռանանք, 9 ամիս էս երեխաները չգիտես ինչով են սնվել, նրանք հիմա թեր սնուցված են, չի կարելի հենց այսպես ուղղակի ռուտին աշխատել, չի կարելի կազմակերպել Արցախից տեղահանված մեր գործընկեր բուժաշխատողների էլեկտրոնային հաշվագրում եւ սկսել նրանց աշխատատեղեր առաջարկելու գործընթացը։ Գալիս են բժիշկներ, բուժաշխատողներ, պետք է անպայման այս ռեսուրսը օգտագործվի, պետք է նրանք են ներառվեն այն բոլոր աշխատանքների մեջ, որոնք որ իրականացնելու են, եւ պետք է անպայման արդի շատ համակարգված ցակուցերիք չլինի։ Եվ կոչով դիմում ենք բոլոր բժշկական դեղագործական կազմակերպություններին միասնական քայլեր իրականացնել եւ այս իրավիճակում առավելագույնը սատար կանգնել մեր հայրենակիցներին։ Մենք բոլորս, ովքեր այստեղ հավաքված ենք, պատրաստ ենք մեր հնարավորությունների մաքսիմալով, կարողացածով ու չկարողացածով կանգնել այս ամենի կողքին, լինել առաջատար, կատարել բոլոր այն հանձնարարականները, որոնք իրականացվեն, սակայն պետք է լինի համակարգված։ Եվ նաև ուզում եմ նշել, որ առողջապահական համակարգը վերջի 3 տարիներում նանցել է COVID-ի համավարակի այդ դառը պատմությունը, ունեցել է այդ պատմությունը, եւ 44-օրյա պատերազմը եւ այլ արհավիքներ, որի եւ պետք է արդեն իսկ ունենալ շատ համապարփակ ստեղծված սխեմաներ, շատ ճիշտ շտեմարաններ, համապատասխան մասնագիտական,
Եթե ինչը թերացել է, ինչը ընդամենը թերթերի վրա է, ուղղակի առաջարկ պահանջ բոլորիս կողմից։ Կատարեք այն գործում քայլերը, որոնք իրականում կօգնեն մեր հայրենակիցներին։ Շնորհակալություն, իմաստ կփոփոխեմ։